Պարոն Տերտերյան, պարոն Ավազարյանը տվեց այդ հարցը, ես ուզում եմ հիշեցնել, այդ օրենքը քաղաքական մեծամասնությունը ընդունել է 2019 թվականին։ Հպարտորեն հայտարարում եք, որ այսուհետ Սևանում արգելվելու է ջրի բաց թողումը, եթե 170 միլիոնը պետք է գերազանցվի և եթե Սևանի հաշվեկշիռը բացասական է։ Պարոն Տերտերյան, թե հունիսի 29-ին երբ կառավարությունը ընդունում էր այդ որոշումը, թե այսօր Սևանի հաշվեկշիռը բացասական է, երեկվա դրությամբ 1950 1956 մետր է, այսինքն 56 սանտիմետր, անցյալ տարվա նույն ժամանակատվածի համար մինուս 15 սանտիմետր, բացասական է, օրենքը կտրուկ է արգելում նման նախագիծ բերելը։ Եվ երկրորդը, օրենքի այս 92 հոդվածի համաձայն, ավելի ճիշտ ոչ թե 92-ի, 6-րդի 61-ի համաձայն։ Պարոն Մինասյան, լավ, դա արձագանքին։ Շնորհակալություն, այդ օրենքի ձեր մեկնաբանությունը ես այլ կերպ կասեմ, կներկայացնեմ, համենայն դեպս կնայեմ, խոստանում եմ եւս մեկ անգամ, մեր բոլոր իրավաբանական ու իրավական կառույցները նման հակասություն չեն նկատել, եթե խոսքը վերաբերվում է, թե օրենքով կարգավորումները ինչպիսին են, ապա անպայման կնայենք եւ ենթադրում եմ, առաջինից երկրորդ ընթերցում ձեզ այդ պարզաբանումները կտանք։ Մինուս 15-ը դուք ճիշտ ասեցիք, դրանք ես էլ հնչեցրեցի, որ 17 թվականին, 23 թվականին, համեմատած 22 թվականին մինուս 15 է, բայց մայիսի 14-ից մինչև այսօր պլյուս 13 է 1, և երկրորդը, եթե մենք խոսում ենք գործնականում խնդրի մասին, որը ես ներկայացնում եմ, ապա ես իզուր այդ շարքը չբերեցի, որ ինչ որ պարբերությամբ մենք նման որոշում մշտապես կայացել ենք, եւ այս դեպքում այլընտրանքը գոնե դուք շատ լավ տիրապետում եք խնդրին, երկուսն են Սևան Հրազդանյան Կասկադի տակ, դրանք մեկը խորքային հորերն են, որոնք նույնպես անսպառ ռեսուրս չեն, հլը թողենք, որ իրենք էլ պրոբլեմատիկ են։ Պարոն Տերտերյան, ձեր ժամանակը սպառվել է եւ խնդրում եմ հետեւել ժամատախտակին, արձագանք։ Պարոն Տերտերյան, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ ձեր իսկ ընդունած օրենքը Սևանա լճից ջրի բաստողումների տարեկան առավելագույն քանակ սահմանել մինչև 170 միլիոն մետր խորանարդ, բացառելով սույն չափականակից ավելի ջրառ իրականացումը Սևանա լճի բացական հաշվեկշիռի պարագայում, նախադասությունը ավարտվում է, այսինքն նման նախագիծ չէր կարող ի սկզբանե ծնվել, եթե բացասական է, բացասական է, մայիսից հունիսը դա միջանկյալ տվյալներն են, բացական հաշվեկշիռը հաշվարկվում է տվյալ ժամանակահատվածի համեմատությունը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ, ոչ թե եռամսյակային կտրվածքով։ Սա նոր մեկնաբանություն է ձեր կողմից, պարոն Տերտերյան։ Եվ երկրորդը, օրենքով սահմանված կարգով, եթե բացական չի, կառավարության որոշմամբ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում կամ դրա մի մասում սակավաճառություն կամ երաշտ հայտարարելու դեպքում կառավարությունը Սևանա լճի մասին օրենքով սահմանված կարգով կարող ազգային ժողով ներկայացնել չափականի փոփոխության մասին ժամանակավոր ծրագիր։ Սակավաճառության և երաշտի մասին կանոններով նախատեսվում է ջրի սահմանափակման հստակ ծրագրեր։ Խնդրում եմ ասեք, այս մասով ի՞նչ ծրագրեր ունեք։ Ես հղում արեցի, շնորհակալություն պարոն Մինասյան, ես հղում արեցի կառավարության ընդունած որոշման վրա, որ ընդունվել է ամսի 25-ին, եւ այդ 29-ի ներողություն, 29-ի որոշումով ոչ միայն ջրի լրացուցիչ աղբյուրների հիմնավորումներ են տրվում, այլ առաջիկ է դեթ ընթերցեք էկոնոմիկայի նախարարությանը, որպես գյուղատեսության ոլորտը կանոնակարգող լիազոր մարմին, տրված են հանձնարարականներ եւ ելի շատ գերատեսչությունների, որոնք ծրագրեր պետք է իրականացնեն մշակաբույսերի շրջանառության, ջրափոխության եւ այլ խնդիրներ լուծելու համար, ճիշտ MPC տրամաբանությամբ ծրագրեր, ինչպիսին մենք արել ենք սակավաճառության եւ Սևանից լրացուցիչ ջրար իրականացնելու բազմաթիվ անգամներ ցավոք սրտի, որովհետեւ Սևանից լրացուցիչ ջրարը դա ստիպված ու անխուսափելի խնդիր է, որևէ մեկը այդ խնդիրը չի ուզում հեշտությամբ նկարագրել կամ հեշտությամբ ներկայացնել։ Ինչ վերաբերում է օրենքի ձեր հղումներին, ես արդեն ասացի, որ մեկ անգամ եւս կնայենք, ձեզ հետ քննարկենք, շնորհակալություն։
Շնորհակալություն կարող եք զբաղեցնել ձեր տեղը։